Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը աշխարհի երկրները բաժանել էր ըստ անվտանգության աստիճանի։ Բարձր նախազգուշական միջոցառումներ ենթադրող երկրների խմբում ներառված է նաև Ադրբեջանը։ Ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանը հիշեցնում է, որ այդ հայտարարության տարածման օրը Իլհամ Ալիևը հանդիպում է ունեցել իր նախարարների հետ, արձանագրել, որ Ադրբեջանը աշխարհի ամենակայուն երկիրն է։ Մասնավորապես նշեց, որ իրենք թեկուզ աշխարհում ընթացող բազմաթիվ սպառնալիքներին կարողանում են ապահովել անվտանգություն իրենց քաղաքացիների եւ օտարերկրացիների համար եւ նույնը կշարունակվի տեղի ունենալ 2018 թվականին։ Այս երկու հայտարարությունները բավականին հակասում են իրար։ Իմ կարծիքով պետքարտուղարության հայտարարությունը կապված է մասնավորապես Ադրբեջանում հնարավոր իսլամական որոշակի ակտիվացման գործընթացների կանխատեսումների հետ, որը պետքարտուղարությունը տեսնում է, վտանգ է տեսնում, և կարծում եմ դա որոշակիորեն կապված է նաև Իրանում լարվածության աճի հետ, քանի որ դա անմիջականորեն կարող է ազդել նաև Ադրբեջանում ինչ-ինչ իսլամական խմբավորումների ակտիվացմանը։ Թեև Ալիևը հայտարարել էր նաև տնտեսական աճի մասին, սակայն Տաթևիկ Հայրապետյանի խոսքով հարևան երկրի ընդդիմադիր տնտեսագետների տրամադրությունն այդքան էլ լավատեսական չէ։ Մասնավորապես բանկային սեկտորում լուրջ խնդիրներ կան և կանխատեսվում են բանկերի փակում, դա տեղի ունեցավ 2017-ին, և մոտ 10 կարևորագույն բանկերի փակում նախատեսվում է նաև 2018 թվականին, որոնք կանգնած են լուրջ վտանգի առաջ, դա կապված է վարկային համակարգի հետ։ 2018-ի հոկտեմբերին Ադրբեջանում կայանալիք նախագահի ընտրության մասին ներկլանային վերադասավորումներ են նկատվում, ասում է Հայրապետյանը, հատկապես Ալիևայի և Փաշայևների կլաններն են ավելի ազդեցիկ դառնում։ Այդուհանդերձ Նախիջևանյան կլանը դեռևս շարունակում է վերահսկել անվտանգային և պաշտպանական ոլորտը, մասնավորապես Ադրբեջանի այդ կլանի ամենաուժեղ ներկայացուցիչ ներկայացուցիչներից մեկ Քեմալադին Հեյդարովը դեռևս զբաղեցնում է արտակարգ իրավիճակներ նախարարի պաշտոն և ամենախոշոր օլիգարխներից մեկը։ Իդեպ Ադրբեջանում Մեհրիբան Ալիևան ավելի արևմտամետ գործի չի ընկալվում։ Նրա աշխատակազմում աշխատում են արտերկրում կրթություն ստացած երիտասարդները։ Այս տարվա ընտրությունից հետո Ադրբեջանի նախագահ ընտրվողը պաշտոնավարելու է արդեն ոչ թե 5, այլ 7 տարի։ Ասմիկ Օհանյան, Հովհաննես Քյուրքչյան, Էպիկենտրոն։